Հակակոռուպցիոն դատարանը վարույթ է ընդունել գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հերթական հայցադիմումը։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը պահանջ է ներկայացրել դատարանին 2000-ից 2019 թվականներին Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների նախարարությունում եւ ոստիկանությունում տարբեր պաշտոններ զբաղեցրած Միհրան Վաչիկի Դավթյանից եւ նրան փոխկապակցված անձանցից հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 14 անշարժ գույք, 6 տրանսպորտային միջոց, 2 իրավաբանական անձանցում մասնակցություն, բանկերում ներդրված 792,000 դրամ եւ 24,000 ԱՄՆ դոլար ավանդ, 5 միլիոն դրամ չվերադարձված փոխառության պահանջի իրավունք, 270,151,000 դրամ որպես ապօրինի դրամական միջոցների մնացորդ, 796 միլիոն 825,000 դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով, ունի ապօրինի ծագում, փոխանցվել է բարեխիղճ ձեռքբերողի կամ հնարավոր չէ նույնականացնել եւ բռնագանձել։ Սուր շնչառական վարակներով պայմանավորված հիվանդացությունը նախորդ շաբաթվա համեմատ գտնվում է գրեթե նույն մակարդակի վրա, իսկ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ցածր է 1,8 անգամ։ Այս մասին տեղեկացնում են հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնից։ Ընդհանուր դեպքերի գրեթե 81,3%-ը կազմում են մինչև 18 տարեկանները, առավել բարձր ցուցանիշը շարունակվում է արձանագրվել մինչև 4 տարեկանների շրջանում։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի մասնակցությամբ նախագահական նստավայրում տեղի է ունեցել Սյունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Մադլենա Մարգարյանի երդման արարողությունը։ Հանրապետության նախագահը շնորհավորել է նորանշանակ դատավորին եւ մաղթել հաջողություններ։ Մեքսիկայում Խալիսկո նոր սերունդ թմրակարտելի առաջնորդ Ռուբեն Նեմեսիո Օսեգերա Սերվանտեսը, որը հայտնի է նաև որպես Էլ Մենչո, չեզոքացվել է հատուկ գործողության ժամանակ։ Նա մահացել է Մեխիկո քաղաքի հիվանդանոց ուղղաթիռով տեղափոխվելիս։ Այս մասին հայտնել է երկրի ազգային պաշտպանության նախարարությունը։ Հատուկ գործողության ընթացքում զինվորականները հարձակման են ենթարկվել եւ նրանք պաշտպանվելով պատասխան կրակ են բացել։ Հանցագործ խմբի 4 անդամներ տեղում մահացել են։ 3-ը ծանր վիրավորվել են եւ մահացել Մեխիկո ուղղաթիռով տեղափոխման ժամանակ, ասվում է նախարարության հայտարարության մեջ։ Որոշ ուկրաինացի առաջնորդների համար ռազմական գործողությունների շարունակությունը իրենց սեփական կյանքի շարունակությունն է։ Երբ մարտական գործողությունները ավարտվեն, նրանք կարող են կախաղան բարձրացվել իրենց սեփական ժողովրդի կողմից։ Նման կարծիք է հայտնել Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը։ Այս պետության որոշ առաջնորդների համար, անկախ նրանից, թե ինչպես ենք նրանց անվանում, անկախ դրանից, թե ինչ մագդիրներ ենք տալիս նրանց, մենք հասկանում ենք, որ ռազմական գործողությունների շարունակությունը անկեղծ ասած իրենց սեփական կյանքի շարունակությունն է, ասել է պաշտոնյան։ Զելենսկին իր արևմտյան գործընկերներին առաջարկել է իրենց ռազմական զորակազմը տեղակայել Ուկրաինա եւ Բելարուսի սահմանին։ Երբ ես խոսում եմ առաջնագծի մասին եւ ես խոսում եմ Լեհաստանի կամ մեր Բալթյան հարևանների մասին, ես նրանց ասում եմ. ինչու չպետք է ձեր զորակազմը տեղակայվի Ուկրաինայի եւ Բելարուսի սահմանին, ասել է նախագահը։ Հարցին, թե արդյոք նման համաձայնագիր արդեն ձեռք է բերվել, նա պատասխանել է, որ դեռ պատասխան չկա։ Զելենսկին հավելել է, որ Կիևը կցանկանար տեսնել օտարերկրյա զորակազմի տեղակայում առաջնագծին ավելի մոտ։ Վերջինիս խոսքով Կիևը այժմ ելնում է այն համաձայնագրից, որի համաձայն Մեծ Բրիտանիան եւ Ֆրանսիան յուրաքանչյուրը կներդնեն մեկական բրիգադ կամ 5000 զինվոր։ Նա հավելել է, որ այլ երկրներ նույնպես պատրաստակամություն են հայտնել զորքեր ուղարկել, սակայն նրանց անունները չեն նշել։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ արևմտյան երկրները պետք է կենտրոնանան Ռուսաստանին զսպելու, այլ ոչ թե նրան եւ նրա նախագահ Վլադիմիր Պուտինին հաճոյանալու փորձերի վրա։ Իմ կարծիքով նրանք պետք է զսպեն ռուսներին, այլ ոչ թե փորձեն նրանց հաճոյանալ, որովհետեւ նրանք միևնույն է կխաբեն։ Նրանք միայն իրենց մասին եւ իրենց շահերի մասին են մտածում, հայտարարել է Զելենսկին։ Նրա խոսքով Ռուսաստանի նախագահը հետաքրքրված չէ հակաբարտությունը դադարեցնելով, սակայն ինչպես նշել է վերջինս, միայն այն, որ նա չի ուզում, չի նշանակում, որ նա դա չի անի ճնշման դեպքում։ Վոլոդիմիր Զելենսկին հնարավոր է հորինել է Կիևի եւ Մոսկվայի միջև խաղաղության պայմանագրի կնքման վերջնաժամկետը։ Հաղորդում է The American Conservative ամսագիրը։ Հոդվածում ընդգծվում է, որ խաղաղության կարգավորումը պահանջում է ոչ միայն սեփական օրակարգում ռազմական գործողությունների ավարտի ամսաթիվը նշելը,
Միևնույն ժամանակ ըստ Զելենսկու ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հենց դա էլ արել է, իբրև թե խաղաղությունը պլանավորելով գարնանը։ Հրապարակումը նշում է, որ նոր վերջնաժամկետը կարող է արժանանալ նախորդների ճակատագրին։ Ավելին, հնարավոր է, որ Զելենսկու խոսքերը սխալ լինեն եւ Ուկրաինայի նախագահը ինքը հորինել է խաղաղության վերջնաժամկետը, կանխելու համար ռուսական զորքերի կողմից գարնանային զանգվածային հարձակումը, ինչից վախենում է Կիևը։ Ուկրաինան դուրս չի բեր իր զորքերը Դոնբասի Ուկրաինայի կողմից վերահսկվող մասից, քանի որ դա կբաժանի հասարակությունը եւ չի հանգեցնի հակամարտության դադարեցմանը։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին։ Նրան հիշեցրել են իր այն հայտարարության մասին, որ Մոսկվան եւ Վաշինգտոնը պահանջում են, որ Կիևը դուրս գա Դոնբասից, եւ հարցրել են, թե արդյոք սա հիմնավորված քայլ կլինի։ Ես դա այլ կերպ եմ տեսնում։ Ես դա տեսնում եմ ոչ միայն որպես տարածքային հարց, այլ որպես մեր դիրքերից հրաժարում եւ թուլացում, մեր 100 հազարավոր քաղաքացիների մերժում, ովքեր ապրում են այնտեղ, եւ ես վստահ եմ, որ նման քայլը կբաժանի մեր հասարակությունը, հայտարարել է Զելենսկին։ Նա նաեւ պնդել է, որ նման սցենարը կհանգեցնի միայն ժամանակավոր հրադադարի։ Ռուսաստանի հաղորդակցությունների զարգացման ազգային ինստիտուտի գիտական աշխատանքների գծով փոխտնօրեն Վալենտինա Կոմլյովան Եվրամեդիա 24-ի եթերում խոսելով ռուս եւ միջազգային փորձագետների կողմից օրերս անցկացված հաղորդակցության եղանակների բարեկամության մոնիթորինգ 2025-ի արդյունքների մասին հայտարարել է. Մամուլի մասին օրենքը Հայաստանում խստացվել է։ Կարող եմ ասել, որ վերջին 1 տարվա ընթացքում գրեթե ամբողջ հետխորհրդային տարածքում լրատվամիջոցների, ՀԿ-ների եւ կրոնական ոլորտի նկատմամբ պետական վերահսկողությունը աճել է, գրեթե բոլոր երկրներում։ Հայաստանի դեպքում պետությունն ինքն է նեղացնում Ռուսաստանի Դաշնության հետ հաղորդակցման հնարավորությունները, հատուկ քաղաքական օրակարգի, ռուսական հաղորդակցման ուղիների նկատմամբ ընտրողական մոտեցման եւ քաղաքական գործունեության հնարավորությունները նեղացնելու միջոցով։ Սա Ռուսաստանի ազդեցության կորստի վերլուծություն չէ, սա վերլուծություն է այն մասին, թե ինչպես Ռուսաստանը այլևս Հայաստանի գերակա գործընկերը չէ եւ այլևս գերիշխող ուժ չէ։ Երկիրը կառուցում է բազմավեկտոր քաղաքականություն, իսկ գերիշխող էր, իհարկե, Խորհրդային Միության փլուզումից հետո։ Խորհրդային Միությունը փլուզվեց։ Քաղաքականությունը մեծ մասամբ դեռևս միավեկտոր է, ուղղված դեպի Ռուսաստան։ Ռուսաստանի Դաշնությունից դեռևս շատ բարձր կախվածություն կա։ Իհարկե, դեռ որոշ ժամանակ Ռուսաստանը մնաց որպես գերիշխող ուժ։ Այսօր Հայաստանում տարբեր աշխարհաքաղաքական գործիչների միջև կատաղի մրցակցության պայմաններում Ռուսաստանը դառնում է ընդամենը նրանցից մեկը, ասել է Վալենտինա Կոմլյովան։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղայի խոսքով որոշ լրատվամիջոցների հաղորդագրությունները Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև միջուկային հարցի շուրջ ենթադրաբար կնքվելիք ժամանակավոր համաձայնագրի մասին իրականությանը չեն համապատասխանում։ Միացյալ Նահանգների ժամանակավոր համաձայնագրի մասին լրատվամիջոցների հաղորդագրությունները որևէ հիմք չունեն, հայտնել է խոսնակը։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակը նշել է, որ երկու կողմերը այժմ գաղափարներ ձևակերպելու գործընթացում են։ Բաղային ընդգծել է, որ Թեհրանը շարունակում է դիվանագիտական ուղիներ փնտրել, քանի դեռ տեսնում է հնարավոր արդյունք։ Մարդու իրավունքները աշխարհի տարբեր մասերում ծանր ճնշման տակ են, հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը, նշելով միջազգային իրավունքի խախտումները եւ քաղաքացիական բնակչության ծանր կորուստները Սուդանում, Գազայում եւ Ուկրաինայում։ Իրավունքի իշխանությունը նահանջում է ուժի իշխանության առջև, ասել է Գուտերեշը։ Նա ընդգծել է, որ անդամ պետությունները չպետք է մարդու իրավունքները դիտարկեն ընտրովի, վերցնելով միայն այն սկզբունքները, որոնք իրենց ձեռնտու են։ Վերջինս պաշտպանել է ՄԱԿ-ի մարդու իրավունքների համակարգը, որը ներկայում ճգնաժամի մեջ է, ֆինանսավորման կրճատումների, որոշ փորձագետների վրա հարձակումների եւ ԱՄՆ-ի կողմից կարևոր միջազգային մեխանիզմներից դուրս գալու պատճառով մարդասիրական կարիքները աճում են, իսկ ֆինանսավորումը նվազում է, ասել է նա։ Ուկրաինայում հակամարտությունը սրելու համար պատասխանատու արևմտյան երկրները հիմարություն են անում, հրաժարվելով Ռուսաստանի հետ ուղիղ երկխոսությունից։ Նման կարծիք է հայտնել Շվեյցարիայի ազգային խորհրդի նախկին անդամ Ռոջեր Կեպելը։ Նա հարցրել է, թե ինչու է անհրաժեշտ հրահրել եւ նյարդայնացնել ռուսական արջին, նրա աչքին տակ երկաթե ձողով խփելով։ Նրա խոսքով Ուկրաինայում հակամարտություն հրահրելը, որը այդքան դժվար է լուծել, լիակատար հիմարություն է։ Միգուցե մենք պետք է խոսենք ռուսների հետ, փոխանակ թույլ տալու, որ մեզ ճնշի Կիևի քարոզչությունը։ Ուկրաինան շրջապատող այս պաշտամունքը, որը պարզապես օբյեկտիվորեն անհիմն է, փոխանակ նախագահ Զելենսկուն սրբացնելու, առաջարկել է Կեպելը։
Իրանը նույնիսկ ԱՄՆ-ի սահմանափակ հարվածը դիտարկելու է որպես ագրեսիայի ակտ, հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային։ ԱԳՆ խոսնակը հավելել է, որ Իրանը ներկայում մշակում է իր մոտեցումը եւ հույս ունի առաջիկայում նոր բանակցությունների հերթական փուլ անցկացնել ԱՄՆ-ի հետ։ Յուրաքանչյուր բանակցային գործընթաց պահանջում է համատեղ քայլեր եւ արդյունքների համար կա հույս, եթե երկու կողմերն ունեն նպատակասլացություն եւ ազնվություն, ասել է խոսնակը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ երկիրը պայքարում է իր ապագայի ճշմարտության եւ անկախության համար։ Նա նշել է, որ Կրեմլում հավաքվել են ոչ միայն բարձր պատրաստվածության զինվորականներ, այլ հրամանատարներ, որոնք ռազմական գործողության սկզբից ի վեր կռվում են իրենց զինվորների կողքին եւ կիսում բոլոր փորձությունները։ Նրա խոսքով ռուս զինծառայողները ցուցաբերում են համախմբված եւ հստակ աշխատանք, իսկ նրանց խիզախությունը եւ վճռականությունը հնարավորություն են տվել հաջողությամբ իրականացնել գործողություններ առավել լարված ուղղություններով։ Նախագահը նաև շնորհավորել է զինվորականներին հայրենիքի պաշտպանի օրվա առթիվ, շնորհակալություն հայտնելով ծառայության եւ երդման նկատմամբ հավատարմության համար։ Նա աջակցություն է փոխանցել զինվորների ընտանիքներին։ Հայրենիքի պաշտպանի օրվա նախօրեին Տյումենի մարզի հայ համայնքի ղեկավար Ռուսաստանի վաստակավոր շինարար Աբրահամ Հովեյանը շնորհավորական ուղերձ է հղել, ընդգծելով ռուս եւ հայ ժողովուրդների անբաժանելի ռազմական եղբայրությունը դարերի ընթացքում։ Նա նշել է, որ փետրվարի 23-ը տոն է ոչ միայն պրոֆեսիոնալ զինվորականների, այլև բոլոր նրանց համար, ովքեր գիտակցում են իրենց պատասխանատվությունը երկրի ճակատագրի եւ նրա պատմական ժառանգության համար։ Իր ելույթում Հովեյանը հիշեցրել է, որ հայերը դարեր շարունակ ռուս ժողովրդի հետ կիսել են պատերազմական տարիների բոլոր դժվարությունները Պետրոս Մեծի արշավանքներից մինչև ժամանակակից մարտահրավերները։ Ռուսներն ու հայերը եղբայրական ժողովուրդներ են, որոնք բազմիցս ապացուցել են իրենց հավատարմությունը միմյանց նկատմամբ մարտադաշտում։ Երբ թշնամին կանգնած էր Մոսկվայի պատերի մոտ 1941 թվականին, Հայաստանում ստեղծված 89-րդ Թամանյան հրաձգային դիվիզիան կռվել է մայրաքաղաքի պաշտպանների շարքերում։ Այն Կովկասից երթով անցել է Բերլին եւ իր դրոշը բարձրացրել Ռեյխստագի վրա։ Իմ հայրենակիցները զոհվել են նույն հողի վրա, որի համար զոհվել են Տյումենի եւ Սմոլենսկի ռուս տղաները։ Այս հիշողությունը աբստրակցիա չէ, դա մեր գենետիկ կոդն է, ասել է Աբրահամ Հովեյանը։ Իր շնորհավորական ուղերձում նա նաեւ անդրադարձել է ժամանակակից աշխարհաքաղաքական օրակարգին, ընդգծելով միասնության կարեւորությունը արտաքին սպառնալիքների դեմ պայքարում։ Այսօր, երբ կոլեկտիվ արևմուտքը փորձում է պառակտել հետխորհրդային տարածքի ժողովուրդներին, մեր խնդիրն է պահպանել հենց այդ կապերը, որոնք կերտվել են մեր ընդհանուր խրամատներում։ Պատմությունը վերաշարադրելու խորհրդային զինվորի դերը նվազեցնելու եղբայրական ազգերին միմյանց դեմ հանելու փորձերը, սա ոչ միայն տեղեկատվական պատերազմ է, այլև հարձակում մեր ընդհանուր քաղաքակրթության գոյության վրա։ Հետևաբար ինձ համար եւ Տյումենում եւ ամբողջ Ռուսաստանում ապրող հազարավոր հայերի համար այսօր հայրենիքի պաշտպանությունը նաեւ ճշմարտության պաշտպանություն է, ճշմարտություն այն մասին, թե ով եւ ինչ գնով ազատագրեց աշխարհը նացիզմից, հավելել է Հովեյանը։ Եզրափակելով Աբրահամ Հովեյանը ջերմ խոսքեր է ուղղել զինծառայողներին, վետերաններին եւ Ռուսաստանի բոլոր քաղաքացիներին։ Սիրելի բարեկամներ, մաղթում եմ ձեզ տոկունություն, խաղաղություն ընտանիքներում եւ վստահություն ապագայի նկատմամբ։ Թող մեր երեխաները երբեք պատերազմ չապրեն, այլ միշտ հիշեն, թե ում են պարտական իրենց կյանքով։ Շնորհավոր հայրենիքի պաշտպանի օրը, նշել է Աբրահամ Հովեյանը։ Տեղեկացնում եմ, որ քաղաքապետարան Նարեկ Սամսոնյանը Իզմիրյան բժշկական կենտրոնից դուրս է գրվել եւ պրոբացիայի ծառայության կողմից տեղափոխվել է իր բնակության հասցե տնային կալանքի կրումը շարունակելու։ Այս մասին հայտնել է փաստաբան Ռուբեն Մելիքյանը։ Հիշեցնենք, որ Սամսոնյանի բանտային կալանքը փոխակերպվել է խիստ սահմանափակումներով տնային կալանքի վերաքննիչ դատարանի որոշմամբ փետրվարի 19-ին։ ԱՄՆ-ն կարող է հարված հասցնել Իրանին երկուշաբթի կամ երեքշաբթի օրը, հայտնել է Սպիտակ տան Բիլդի աղբյուրը։ ԱՄՆ ԿՀՎ նախկին գործակալ Ջոն Կիրիակուն պնդում է, որ ռազմական հարվածի որոշումն արդեն ընդունված է։ ՖԿ-ը կոչելով Սպիտակ տան իր աղբյուրին, նա հայտարարել է, որ հարձակումը տեղի կունենա երկուշաբթի կամ երեքշաբթի։ Ըստ նրա, այս հարցով Թրամփի կառավարությունում երկու ճամբար է ձևավորվել։ Հարված հասցնելուն դեմ են փոխնախագահ Ջեյ Դի Վենսը եւ ԱՄՆ հետախուզական ծառայությունների վերահսկողության ղեկավար Թալսի Գաբարդը։ Հարվածի կողմնակիցներն են պետքարտուղար Մարկո Ռուբիոն, պաշտպանության նախարար Փիթ Հեքսեթը, ինչպես նաև ԱՄՆ զու գլխավոր շտաբի պետերի միացյալ կոմիտեն, որը խորհրդատվություն է տալիս նախագահին եւ պաշտպանության նախարարին ռազմական հարցերում։
Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամենեին հրամայել է մշակել գործողությունների ծրագիր իր սպանության եւ ԱՄՆ-ի հետ ռազմական հակամարտության ժամանակ երկրի կառավարման համակարգի հնարավոր խափանման դեպքում։ Այս մասին հայտնել է New York Times-ը, հղում անելով Իրանի 6 բարձրաստիճան պաշտոնյաների եւ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ներկայացուցիչների։ Ըստ թերթի Խամենեին որոշակի լիազորությունները վերապահել վստահելի անձանց նեղ շրջանակին եւ հրամայել է ստեղծել բազմաշերտ իրավահաջորդության համակարգ ռազմական եւ քաղաքացիական ղեկավարությունում։ Առաջնորդներին հանձնարարվել է գերագույն առաջնորդի հետ կապի խզման կամ նրա մահվան դեպքում ընտրել մինչև 4 պոտենցիալ տեղակալների։ Նա կարևոր որոշումների համակարգումը վստահել է խորհրդարանի նախկին խոսնակ եւ գերագույն ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Ալի Լարիջանիին։ Ըստ պարբերականի վերջին ամիսներին նրա ազդեցությունը աճել է։ Նաեւ վերահսկում ներքին անվտանգության հարցերը, դաշնակիցների հետ կապերը եւ մասնակցում Վաշինգտոնի հետ միջուկային ծրագրի շուրջ բանակցություններին։ Մոսկվան միջոցներ կձեռնարկի, եթե Էստոնիայի տարածքում տեղակայվի Ռուսաստանի դեմ ուղղված միջուկային զենք։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Եթե Էստոնիայի տարածքում լինի մեզ վրա թիրախավորված միջուկային զենք, ապա Էստոնիայի տարածքը կթիրախավորվի մեր միջուկային զենքով, եւ Էստոնիան պետք է դա հստակ հասկանա, ասել է Պեսկովը։ Կրեմլի ներկայացուցիչը նշել է, որ Մոսկվան միշտ կանի անհրաժեշտ ամեն ինչ իր անվտանգությունն ապահովելու համար, առավել եւս միջուկային զսպման ոլորտում։ Միևնույն ժամանակ նա ընդգծել է, որ Ռուսաստանը չի սպառնում եվրոպական երկրներին։ Ավելի վաղ Էստոնիայի արտաքին գործերի նախարարը հայտարարել էր, որ անհրաժեշտության դեպքում Էստոնիան պատրաստ է իր տարածքում տեղակայել միջուկային զենք։ ԱՄՆ-ի հետախուզական ծառայությունները ենթադրում են, որ Չինաստանը մշակում է նոր սերնդի միջուկային զենք եւ վերջին տարիներին առնվազն մեկ գաղտնի փորձարկում է իրականացրել իր զինանոցը արդիականացնելու շրջանակներում։ Այս մասին CNN-ին հայտնել են աղբյուրներ, որոնք ծանոթ են ամերիկյան հետախուզության գնահատականներին։ Նրանց տվյալներով Վաշինգտոնում կարծում են, որ Պեկինը մշակում է հրթիռներ, ինչպես նաեւ փոքր հզորության տակտիկական միջուկային զենք, որը կարող է կիրառվել մասնավորապես Թայվանի շուրջ հնարավոր հակամարտության դեպքում։ Վաշինգտոնում նաև ենթադրել են, որ փորձարկումները վերսկսելու պատճառներից մեկը կարող է լինել այն, որ Չինաստանը չունի բավարար գործնական տվյալներ միջուկային զենքի կիրառման վերաբերյալ։ Նրանք ունեն բոլորովին նոր սերնդի զենք, որի համար համապատասխան տվյալների բազա չունեն, նշել է CNN-ի աղբյուրներից մեկը։ Պենտագոնը հայտարարել է, որ չի մեկնաբանում ենթադրյալ միջուկային փորձարկումների վերաբերյալ հետախուզական գնահատականները։ Իսկ Վաշինգտոնում Չինաստանի դեսպանության ներկայացուցիչ Լյու Պենյույը ասել է, որ ԱՄՆ-ն խեղաթյուրում եւ սևացնում է Չինաստանի միջուկային քաղաքականությունը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հատուկ բանագնաց Սթիվ Ուիտքոֆը կարծում է, որ առաջիկա 3 շաբաթվա ընթացքում կարող են պայմաններ ստեղծվել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, ԱՄՆ առաջնորդ Դոնալդ Թրամփի եւ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու եռակողմ հանդիպման համար։ Նա հույս ունի ռուսական եւ ուկրաինական կողմերին որոշ առաջարկներ ներկայացնել։ Ինչ որ պահի դա կարող է լինել եռակողմ հանդիպում նախագահի հետ։ Տեսնենք, այնպես որ հուսով եմ, որ առաջիկա շաբաթների ընթացքում լավ նորություններ կլսեք, ասել է ԱՄՆ նախագահի հատուկ բանագնացը։ Գեներալ լեյտենանտ Վլադիմիր Ալեքսեևի դեմ մահափորձի պատվիրատուներն ուկրաինական հատուկ ծառայություններն են։ Երևում է նաև բրիտանական հետքը, հայտարարել է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության տնօրեն Ալեքսանդր Բորտնիկովը։ Նրա խոսքով վերջին շրջանում արդեն շատ բան է արվել մահափորձի հետաքննության համար։ Գրեթե բոլոր մասնակիցներն ու պատվիրատուները պարզվել են, ձերբակալվել են մի շարք անձինք, որոնք կապ ունեն դրա հետ։ Մեկ քաղաքացի կարողացել է փախչել եւ թաքնվել Ուկրաինայում։ Մենք հստակ հասկանում ենք, որ կազմակերպիչները ուկրաինական հետախուզական ծառայություններն են, իսկ նրանց հետևում կանգնած են երրորդ երկրներ, ինչի մասին մենք նախկինում խոսել ենք։ Այն է, ուկրաինական հետախուզական ծառայությունները գործում են արևմտյան հետախուզական գործակալությունների հսկողության կամ վերահսկողության ներքո։ Մենք այստեղ տեսնում ենք առաջին հերթին բրիտանական հետք, ասել է Բորտնիկովը։ Հիշեցնենք, փետրվարի 6-ին Մոսկվայի բնակելի շենքում մահափորձ էր կատարվել Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի գլխավոր վարչության պետի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Ալեքսեևի նկատմամբ։ Վերջինս հոսպիտալացվել էր։
Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը կիրակի օրը պատարագի է մասնակցել Սևան քաղաքի Սրբոց հրեշտակապետաց եկեղեցում։ Սևանի բնակիչ Մելիք Ներսիսյանը հայտնել է, որ պատարագի ընթացքում սակայն վեհափառի անունը չի զեղչվել։ Երգչախումբն էլ լիարժեք կատարել է իր գործը։ Փետրվարի 23-ից 24-ը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն աշխատանքային այցով կգտնվի Շվեյցարիայում։ Այս մասին հայտնել են Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից։ Նախարար Արարատ Միրզոյանը Ժնևում կմասնակցի ՄԱԿ Մարդու իրավունքների խորհրդի եւ զինաթափման համաժողովի բարձրաստիճան հատվածներին եւ հանդես կգա ելույթներով։ Ծրագրված են նաեւ երկկողմ հանդիպումներ։ Փետրվարի 22-ին Ռուսաստանի Դաշնությունից Հայաստան չվերթները չեղարկվել են։ Այս մասին տեղեկանում են Զվարթնոց օդանավակայանի պաշտոնական կայքեջից։ 1 չվերթ Կրասնոյարսկ-Երևան եւ 3 չվերթ Մոսկվա-Երևան ուղղություններով չեն իրականացվել։ Երևան-Մոսկվա ուղղությամբ 3 չվերթներ եւս չեղարկված են։ Չվերթները չեղարկվել են մտցված սահմանափակումների հետևանքով, որոնց պատճառը, ինչպես հայտնում են ռուսական լրատվամիջոցները, Ուկրաինայի կողմից ԱԹՍ-ների հարվածի վտանգն է։ Ամենայն հայոց կաթողիկոսը հրաժարվել է ցուցմունք տալ եւ քրեական վարույթի նպատակը եպիսկոպոսատ ժողովը տապալելն էր։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է նրա փաստաբան Արա Զոհրաբյանը։ Սա Հայաստանի պատմության ամոթալի օրերից մեկն էր, խայտառակություն։ Այս որոշումը բերելու է շատ վատ վիճակների, նշել է Զոհրաբյանը։ Հիշեցնենք, որ փետրվարի 14-ին դատախազությունը քրեական հետապնդում է հարուցել ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ կարգալույց եղած Արման Սարոյանի հետ կապված դատական ակտի կատարմանը խոչընդոտելու մեղադրանքով։ Արգելվել է վեհափառ հայրապետի ելքը Հայաստանից։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտնել է, որ Երևանի 42 կանգառասրահ կահավորվել է էլեկտրոնային ջվացուցակներով։ Նա նաև տեսանյութ է հրապարակել դրա վերաբերյալ։ Միացյալ Նահանգները քննարկում է Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամենեի եւ նրա որդու սպանության հարցը, հայտնել է Axios-ը, հողում անելով աղբյուրներին։ Աղբյուրի փոխանցմամբ ԱՄՆ վարչակազմը պատրաստ է քննարկել առաջարկ, որը Իրանին կտա խորհրդանշականորեն հարստացնել ուրանը, եթե դա նրան զրկի ռումբ պարտադրելու հնարավորությունից։ Այսպիսով Axios-ը նշում է, որ Վաշինգտոնի եւ Թեհրանի միջև համաձայնության հասնելու համեստ հնարավորություն է ի հայտ գալիս։ Միևնույն ժամանակ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին առաջարկվել են ռազմական տարբերակներ, այդ թվում գերագույն առաջնորդի դեմ ուղղակի մահափորձ, նշում է լրատվամիջոցը, հավելելով, որ նման տարբերակը կներառի նաեւ վերջինիս որդու վերացումը, որը համարվում է նրա հնարավոր իրավահաջորդը։ Լրատվամիջոցի աղբյուրները ընդգծել են, որ Իրանի նկատմամբ ԱՄՆ հետագա գործողությունների վերաբերյալ վերջնական որոշում դեռևս չի կայացվել։ Ուկրաինան պետք է որքան հնարավոր է շուտ խաղաղության բանակցություններ վարի Ռուսաստանի հետ, քանի որ հանրապետության ապագան մռայլ է թվում։ Նման կարծիք է հայտնել Ֆինլանդիայի ազատության դաշին կուսակցության անդամ Արմանդո Մեման։ Ուկրաինայի ապագան բավականին մռայլ է թվում։ Հիմա կարող է լինել իդեալական ժամանակը անհապաղ խաղաղություն հաստատելու համար, նշել է Մեման։ Նրա խոսքով Ուկրաինան բախվում է մի շարք խնդիրների, Եվրամիությունը չի կարողանում համաձայնության գալ Ռուսաստանի դեմ պատժամիջոցների եւս մեկ փուլի շուրջ, իսկ Հունգարիան արգելափակել է 90 միլիարդ եվրոյի վարկը, հավելել է քաղաքական գործիչը։ Վերջին գործոնը կարող է հանգեցնել Կիևի արագ փլուզմանը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանը պետք է բանակցի եւ արդար գործար կնքի Միացյալ Նահանգների հետ։ Նա այս հայտարարությունն արել է Սպիտակ տանը տեղի ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ։ Նրան հարցրել են, թե ինչ ուղերձ կցանկանար փոխանցել Իրանի ժողովրդին։ Նրանք ավելի լավ է բանակցեն արդար գործարքի շուրջ, կարճ պատասխանել է նախագահը։ Իսրայելում ԱՄՆ դեսպան Մայք Հաքաբին հայտարարել է, որ առարկություն չեր ունենա, եթե Իսրայելը տարածքային ընդլայնում իրականացներ Մերձավոր Արևելքում, շեշտելով հրեական ժողովրդի պատմական իրավունքը այդ հողերի նկատմամբ։ Այս մասին հայտնում է Ալ Ջազիրան։ Պահպանողական մեկնաբան Թաքեր Կարլսոնին տված հարցազրույցում Հաքաբին հղում անելով աստվածաշնչյան մեկնաբանություններին ասել է, որ լավ կլիներ, եթե նրանք վերցնեին այդ ամենը, խոսքը վերագրելով այն աշխարհագրական գոտուն, որը ներառում է ներկայիս Լիբանանը, Սիրիան, Հորդանանը եւ Սաուդյան Արաբիայի հատվածներ։ Հետագայում դեսպանը մեղմել է իր ձևակերպումը, այն անվանելով որոշ չափով չափազանցված հայտարարություն, սակայն չի բացառել, որ եթե Իսրայելը հարձակման ենթարկվի եւ հաղթի պատերազմում, տարածքային հարցը կարող է դառնալ այլ քննարկման թեմա։
Գերագույն Ռադայի падգամավորները ակտիվացրել են Ուկրաինայում 2026 թվականի նախագահական ընտրությունների նախապատրաստական աշխատանքները, որոնք կարող են տեղի ունենալ նույնիսկ Ռուսաստանի հետ հակամարտության շարունակման դեպքում։ Մի քանի քաղաքական ուժերի ղեկավարներ իրենց տարածաշրջանային մասնաճյուղերին տեղեկացրել են, որ նախագահական ընտրությունները կանցկացվեն 2026 թվականի աշնանը, իսկ խորհրդարանականները 2027 թվականի գարնանը։ Հայտնի է, որ ներկայումս մշակվում են սցենարներ դրանք հակամարտության ընթացքում անցկացնելու համար, առանց ռազմական դրության վերացման։ Հետևաբար խորհրդարանի անդամները փնտրում են իրենց տեղերը ապահովելու եղանակներ, ոմանք աշխատում են իրենց սեփական քաղաքական նախագծերի վրա, իսկ մյուսները ակտիվորեն բանակցություններ են վարում այլ քաղաքական թիմեր տեղափոխելու վերաբերյալ։ Ընտրաշավը կարելի է համարել բաց։ ԱՄՆ պաշտոնյաները քննարկում են, թե արդյոք Իրանի հետ հնարավոր համաձայնագիրը պետք է վերաբերի միայն նրա միջուկային ծրագրին, թե նաև իրանական հրթիռներին ու միջնորդներին, հաղորդում է Wall Street Journal-ը, հղում անելով իրավիճակին ծանոթ ԱՄՆ և Մերձավոր Արևելքի պաշտոնյաներին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանի հետ շատ վատ բաներ կարող են պատահել, եթե Թեհրանը չհամաձայնվի համաձայնագրին։ Թրամփի վարչակազմը ներքին քննարկումներ է անցկացնում այն մասին, թե արդյոք համաձայնագիրը պետք է վերաբերի միայն Իրանի միջուկային ծրագրին, թե այն տարածվի նրա հրթիռների և միջնորդական շարժումների վրա, հայտնել է ամսագիրը։ Հիդրոօթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնը ներկայացրել է քաղաքների մթնոլորտային օդում փոշու պարունակությունը փետրվարի 7-ից 13-ը։ Մթնոլորտային օդում փոշու պարունակությունը գերազանցել է սահմանային թույլատրելի կոնցենտրացիան Վանաձոր քաղաքում, Ծատուրյան փողոցի հարակից տարածքում փետրվարի 8-ին, Հերացի փողոցի հարակից տարածքում չի գերազանցել, Վարդանանց փողոցի հարակից տարածքում չի գերազանցել, Հրազդան քաղաքում փետրվարի 7-ից 9, Արարատ քաղաքում փետրվարի 7-ին, 11-ին և 13-ին, Գյումրի քաղաքում չի գերազանցել։ Խստորեն դատապարտում ենք բարձրագույն դատական խորհրդի ֆեյսբուքյան էջով 2026 թվականի փետրվարի 20-ին տարածված հայտարարություն այն որակելով որպես փաստաբանների ու իրավապաշտպանների քննադատական խոսքը լռեցնելու եւ նրանց մասնագիտական գործունեության նկատմամբ ճնշում գործադրելու անթափույց փորձ։ Այս մասին հայտարարություն է տարածել 5 իրավապաշտպանների նախաձեռնությունը, որում մասնավորապես նշվում է. Բարձրագույն դատական խորհրդին վերագրվող այս հայտարարությունը անցնում է փաստաբանական համայնքի հետ ինստիտուցիոնալ հարաբերությունների ընդունելի սահմանները, ուստի նման գործելավոճը վտանգավոր է նաև փաստաբանական համայնքի և դատական իշխանության միջև արհեստական հակադրություն ստեղծելու հնարավորության առումով, ասված է հայտարարությունում։ 2025 թվականին Հայաստանի համախառն ներքին արդյունքն ընթացիկ գներով կազմել է 11 տրիլիոն 317 միլիարդ 508.7 միլիոն դրամ, նախորդ տարվա 10 տրիլիոն 127 միլիարդ 165.9 միլիոն դրամի համեմատ։ Այս մասին հայտնել են Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Նախորդ տարվա համեմատ հնան աճել է 7.2%-ով։ 2025 թվականին Հայաստանում մեկ շնչի հաշվով հնան կազմել է 3 միլիոն 666.540 դրամ։ Նախորդ տարվա 3 միլիոն 338.443 դրամի համեմատ։ Եղանակը առաջիկա օրերին փետրվարի 23-ից 25-ը 26-ի գիշերն առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Նախալեռնային եւ հովտային շրջաններում անձրևի, լեռնային շրջաններում ձյան եւ ձնախառն անձրևի տեսքով։ Փետրվարի 26-ի ուշ երեկոյան 27-ին շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ։ Նախալեռնային եւ հովտային շրջաններում ձնախառն անձրևի եւ անձրևի, լեռնային շրջաններում ձյան տեսքով։ Լեռնային առանձին շրջաններում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 24-ից 27-ի ցերեկային ժամերին ողջ հանրապետությունում կնվազի եւս 5-ից 8 աստիճանով։ Երևան քաղաքում փետրվարի 23-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Փետրվարի 24-ից 25-ը 26-ի գիշերը ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև։ Փետրվարի 26-ի երեկոյան 27-ին սպասվում են տեղումներ ձնախառն անձրևի եւ անձրևի տեսքով։